Մոտենում են խորհրդարանական ընտրություններ և այս նախաշեմին տեղամասային ընտրատարածքներում հանձնաժողովի անդամների կողմից կատարվում է խիստ հերթապահություն։ Այսօր մեր նկարահանող խումբն այցելեց Դինոց Մինդայի TV3 տեղամասային ընտրատարածք հետևելու ընթացիկ աշխատանքներին։ Ուրեմն հերթապահություն ընթանում է նորմալ, ամեն յուրաքանչյուրի ժամը գիտի, ժամ-ժամի գալիս են, ունենք օրական 3 հերթապահ, մեկը մեկին փոխարինում են։ Լավ է հերթապահության պահով ամեն ինչ։ Ստացել ենք COVID-19-ի կապակցությամբ ախտահանիշ նյութեր և հատակի համար, և ձեռքերի, և սեղանների համար։ Իսկ մնացածը ինչ-որ պաշտպանից հագուստի և այլն կստանանք ընտրությանից մի օր առաջ, մնացած համազգիստ և այլն։ Դե ժողովուրդին բաժանել ենք հատուկ թերթիկներ, արդեն ունեն, գիտեն, երևի դրանից էլ ոչ ոք չի հետաքրքրվում։ Հետաքրքրվել է միայն Ռավալ Էրովանի Սաքարթվելոյի ներկայացուցիչ Աղասի Զալալյանն է, ակտիվ, այսինքն հարցում է անում, գալիս են, չեն գալիս, ընտրողներին հետաքրքրություն կա, չէ կա, մնացածը նորմալ է։ Ի դեպ նշենք, որ ընտրությունների մնացել է ընդամենը 10 օր։ Քաղաքի 3 ընտրատեղամասում ամեն ինչ ընթանում է իր հունով։ Հրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի և առողջապահության նախարարության միջամտությամբ ընտրատեղամասերը համալրվել են COVID-19 վիրուսից պաշտպանվելու բոլոր անհրաժեշտ միջոցներով։ Ընտրատարածք այցելող ամեն մարդ նախ անցնում է հեռաջերմաչափում, ախտահանում ձեռքերը ախտահանիչ նյութով, գրանցվում համապատասխան գրքույկում և հետաքրքրող հարցը դիմում տարածքի հերթապահին։